Գործարար Տաշիր գրուպ ընկերության սեփականատեր Սամվել Կարապետյանին տեղափոխել են քննչական կոմիտե, նրա նկատմամբ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Քննչական կոմիտեից դեռ պաշտոնական արձագանք չկա։ Նշենք, որ գիշերը ժամը 3-ի սահմաններում գործարար Սամվել Կարապետյանը դուրս է եկել իր առանձնատնից եւ իրավապահների հետ հեռացել։ Ժամ է շարունակ տան առջև սպասող աջակիցներին ասել է. «Չմոռանաք, լավ դաս կտաք սրանց»։ Երեկվա իրադարձությունները հերթական անգամ ցուցադրեցին գործող իշխանության ողջ սնանկությունը, ասված է գործարար Սամվել Կարապետյանի տարածած հայտարարության մեջ, որտեղ մասնավորապես ասվում է. «Անկեղծ ատելությունը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, կամահարական վերաբերմունքը ազգային արժեքների հանդեպ, առողջ քննադատության անընդունելիությունը, որևէ այլախոհություն կոպտորեն ճնշելու հիվանդագին ցանկությունը ցավոք այս իշխանության որակների ողջ ամբողջական ցուցակն է։ Իմ հայրենիքն ու հայրենակիցները մշտապես ուշադրությանս կենտրոնում են եղել։ Իմ ու ընտանիքիս կյանքի եւ գործունեության առանցքում այդպես եղել է, կա ու կլինի միշտ։ Երբեք չեմ հրաժարվի իմ սկզբունքներից ու արժեքներից, որովհետեւ դրանց հիմքում ինքը Հայաստանն է, անհուն հարգանքն ու սերը իմ հայրենիքի, մեր ավանդույթների, մեր պատմության, մեր եկեղեցու հանդեպ։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ, որ համախմբվելու ենք ու կարողանալու ենք ելք գտնել մեր երկրի շուրջ ստեղծված ծանր իրավիճակից Աստծո օգնությամբ», հայտարարել է գործարար Սամվել Կարապետյանը։ Մեկ այլ հրապարակման Փաշինյանը անդրադարձել է գործարար Սամվել Կարապետյանին, որն իշխանությունների թիրախում է հայտնվել եւ ձերբակալվել եկեղեցուն աջակցող խոսքեր հնչեցնելու համար։ «Թքած ունեմ իրենց վրա էլ, իրենց հեծի վրա էլ», Սամվել Կարապետյանի այս խոսքերը Փաշինյանն իր ձևով է ներկայացրել, նշելով. մեջբերում. «Այսինքն այս մարդիկ հեծը իրենցը չեն էլ համարել եւ թքած ունեն այդ ռազմավարական նշանակության հիմնարկի, նրա սպառողների ու աշխատակիցների վրա, որովհետեւ եթե հեծը իրենցը չէ, ումն է ուրեմն, նրա սպառողներին է, նրա աշխատողներինը, ասել է թե ժողովրդինը, որովհետև ողջ ժողովուրդը կամ հեծի սպառող է կամ աշխատակից։ Կարծում եմ հասունացել է պահը, երբ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՓԲ-ն պետք է ազգայնացվի կամ պետականացվի։ Դա տեղի կունենա արագ եւ իմ հանձնարարականն է հեծի բոլոր աշխատակիցներին բարեխղճորեն կատարել իրենց աշխատանքային պարտականությունները։ Ազգայնացումից կամ պետականացումից հետո բարեխղճությունը հաշվի կառնվի», նշել է Փաշինյանը։